Որպես ես ռագացություն պիտի գարտամ բոս արակյալեն նամակմա։ Գսե, առաջին գորոնտացվոց 11-րդ գլուխ, 11 և 12-րդ համարները։ Նայց եք ինչ գսե։ Բայց եվ այնպես քրիստոնյական հասկացողությամբ չգա գին առանց մարդու, ոչ ալ մարդ առանց կնոջ։ Որովհետև եթե գինը այր մարդեն ըսկիս պարած է, մարդն ալ գնոջ մեծ ընած է, և բոլորն ալ աստուծմով գան։ Հաճախ մենք երբեմն որպես այր մարդ գսենք, որ աթամը ստեղծվեցավ և աթամի գողեն աստված նաև գին արարածը ստեղծեց։ Ուրեմն հոս է, որ առակյալը գսե։ Գինը այր մարդեն ըսկիս պարավ։ Բայց մյուս կողմեն ընդունինք համահավասար իրավունքը, որ մարդն ալ գնոջ մեկը ծնի, և այս բոլորին աղբյուրը, սկսն աղբյուրը աստված ինքն է, կնշանակե բոլորս աստուծմով գանք։ Հայ գնոջ, թե հայ գնոջ թերը, անոր մասին երկու խոսքով կուզեմ անդրադառնալ, որ մեծ եղած է հայ գինը այսօր, և ընտանիքի մանավանդ պահպանման մեջ, զարգացման մեջ, տաստիարակության մեջ, մանավանդ զավակներու գրթության, և ինչու չէ նաև եկեղեցական ասպարեզեն ներս, հաճախ անդեսված է կամ մոռացության քիրգը ցկված է, որ գին դասարկարքը որքան ասեցություն ունեցած է եկեղեցական մեր կյանքի մեջ։ Նայեցեք 8-րդ թարու շարագանակիր մենք ունեցած ենք, այսինքն շարագանը քրող, շարագանը հեղինակող, որ իկական սերի պատկանած է սահագաթուղթ սյունեցի անունով անձնավորությունը։ Պատմության մեջ, ինչպես որ քրիչներ կան, որոնք բանաստեղծներ են, քրողներ են, բանասերներ են, մատենակիր, այնպես նաև քրչուհիներ կան, քրչուհիներ եղած են, գույսեր եղած են, սարգաբակուհիներ եղած են, որոնք բոլորն ալ իկական սերին պատկանած են, և իրենց գյանքը ամբողջական գերբով նվիրած են թե հայ ազգին, թե հայ քրագանության մշակույթի մանավանդ նաև հոգևոր կյանքին։ Ճիշտ է, եթե երբեք հագիրջ ագնարկ մնենք մեր եկեղեցվո շարագաններում, պիտի տեսնենք, որ հիմնական ստեղծագործողները արական սերի պատկանող եղած են, և մեծավ մասամբ հոգևորական եղած են։ Մարամանդ գաթոյգոսները, եկեղեցական հայրերը հոնիրած են մեր եկեղեցվո շարագանները։ Նշանավոր նաև կորզիչներ եղած են մեր նաև գյանքին մեջը, թե ասկային և թե նաև եկեղեցական արական սերի պատկանողները։ Ինչու համար մենք գին հեղինակավոր շարագանակիր անձեր չենք ունեցած, այսինքն գիներ շարագաններ չեն քրած, ի՞նչ է պատճառը։ Շատ հստակ է պատճառը, որովհետև գինը լայն դեղ չուներ այդ օրվա ընկերության մեջը, ինչպես կսեի, մինչև անգամ գեսը գահաշվեր, գեսը գահաշվեր նաև եկեղեցական հայրեր այսպես կմոտենային, քվեարկելու նաև իրավունք չուներ, անոր համար շատ ծագած չէր անոր քորձերը, անոր նաև կյանքը։ Ընդհանրապես, եթե երբեք եկեղեցական ծառայություն պիտի բերեր, ճգնավորական հասկացողությամբ պետք է քաշվեր վանկիմը մեջ և իր ծառայությունը բերեր։ Գինը այս անգամ պիտի տեսնենք հավատքի և նաև հայրենիքի պաշտպանության մեջը։ Արդյոք եղած են գիներ, որ հանուն հայրենիքի պաշտպանած են, Եղիշե պատմիչի եթե նայիք հայոց պատմությունը, որ արձանագրած է
Մանավանդ Վարդանանց ճակատը մարդը, պիտի տեսնեք, որ այնտեղ գանանց նաև մասնակցությունը գա և շատ գեղեցիկ պարով, գսե հայոց աշխարի պապկասուն դիկնայք, որ գնշանակե, որ իրենց պապկությամբ և իրենց պապկությունը մեկտի թողելով, մանավանդ ֆիզիկական իրենց նաև դգարությունը և նաև իրենց մարմինը կաչությամբ զինվեցան և բայքարեցան։ Նայեցեք եկեղեցական դոնացույցին մեջը, գտեսնեք, որ գանանց նաև սրբատասում գա, սուրբերու թասին նաև արժանացած են, մանավան գին սրբուհիներ գան, և այսօր եկեղեցվոց իսական արարողության մեջը նաև իգական սերին ներկայությունը գա, թբրաց թասի մեջը կամ ծառայական նաև գյանքը, որ սրբազան պեմին վրա սարգավակուի հանգամանքով կմասնակցի։ Ուրեմն գինը մեկ խոսքով ասկին օգուտ բերող և օգտաշատ նաև ծառայություն բերող անց դարձած է։